համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում եմ լրագրող, գրող, հրապարակախոս Գևորգ Խաչատուրյանին, շնորհակալ եմ պարոն Խաչատուրյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք մեր այսպես լրատվական դաշտի հնաբնատներից եք, դրա համար ինձ հետաքրքիր է, արդյոք դուք հասկացաք, թե Հայաստանի այսօրվա վիճակի համար կարևոր մեղավորներից մեկը Միքայել Մինասյանը ինչու է սկսել հոդվածներ գրել Ուկրաինայի մասին, խորհուրդներ տալ Ուկրաինացի ժողովրդին, իսկ Հայաստանի մասին էլ։ Ընդհանրապես ես կարծում եմ Ուկրաինայում Միքայել Մինասյանը հավասարազոր է Նեյուլավի Միջոյին, ասենքն։ Գիտեք, հիմա տնես ու ինչին է Միքայել Մինասյանը Ուկրաինայում։ Ես հիմա տնես տպավորություն այս վերջի մի քանի տարվա մեջ, որ ինքը Հայաստանում էլ է Նեյուլավի Միջոյի կարգավիճակում, որտեղ եկեք հիշենք, լավ, մի կողմ թողնենք այն, որ ասենք մենք բոլորը գիտենք իր վերաբերմունքը, իր հարաբերությունները Նիկոլ Փաշինյանի եւ այլը մինչեւ 18 թվականը, դա դնենք մի կողմ մի րոպե։ Դրանից հետո այդ իր խոհանոցի ելույթները 8 մասից կազմված, հետո շարունակությունը Բաքից, իր խոստումները, որ ես Նիկոլին սենցը կանեմ, նենց կանեմ, իր այդ կամպրոմատները բոլորի վրա, այդ հիշում եք Փեսայի վրա, ոչ թե Փեսայի, Արարատ Միրզոյանի, Հրաչյա Հակոբյանի եւ այլ Աներձակի եւ այլ եւ այլ եւ այլ, հետո մի անգամից ոնց որ ձայնը անջատվեց։ Վերջի իր այդ սենց աղմուկալից բացահայտումը եղավ 20 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը ինքը հրապարակեց հենց րոպե առ րոպե ստորագրման պահին։ Դրանից հետո մի քանի եղել են հրապարակումներ դրանից հետո, Արարատ Միրզանի մասին է դրանից հետո։ Դրանից հետո, հա։ Հետո լռություն, հիմա գրում է Ուկրաինայի, մեկը չկա հարցնի, հարգելի Միքայել Արայևիչ, իսկ Հայաստանի մասին ոչինչ չեք ուզում մեզ ասել, մեզ խորհուրդ տաք, ոնց էս վիճակից դուրս գանք, ոնց չկորցնենք այն, ինչ որ մնացել է, չեք ուզում մեզ մի բան պատմեք, ինչ ա եղել մինչև դա, Ուկրաինան հասկացանք, ազդեցիք բանա, բոլորի վրա ազդում ա, Ռուսաստանի քաղաքականության վրա ազդում ա, բայց միգուցե զբաղվենք Հայաստանի հարցերով սկզբից, մի քիչ անես տպավորությունը, որ մարդը նստած ա, կուշտ, հանգիստ, ինչ որ ապահով տեղ, մի օր կարա Ուկրաինայից գրի, մի օր կարա Էկվադորի մասին գրի, են հիմա գիտեք Էկվադորը ինչա կատարում, կամ Յեմենի մասին, այնտեղ էլա չէ հիմա պատերում, կամ ասենք Գազայի սեկտորի մասին, ամեն ինչը հասկանալի է, բայց մեզ բոլորիս հետաքրքրում է Հայաստանի խնդիրը, ինչ արինելու, մեզ բոլորը ասում են, որ նոր պատերազմ ասում, անխուսափելի էր ասում Սան Ստեփանոյից ու Չեփ Ստեփանակյան։ Այո, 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 հիմա մենք ոնց դրանից խուսափենք, Ալիևի ախորժակը բացվել է, ահա որ գիտեք, ինքը ուզում է այն վերցնի, ինչ որ ուզում է, արդեն մոռացված է 20 թվականի պայմանավորվածությունները, 23 թվականի պայմանավորվածությունները, ախորժակը բացվել է, ինքը կարա ամեն ինչը վերցնի, բացի Երևանից, Սևանն էլ, Ջերմուկն էլ, Արարատի դաշտավայրն էլ, ամեն ինչը։ Ես դիմում եմ պարոն Մինասյանին, մի հատ չեք ուզում մեզ, մեր խնդիրների, Ուկրաինան հասկացանք, լուրջ բան է, ծանր բան է, ազդեցիկ բան է, բայց միգուցե զբաղվենք Հայաստանի հարցերով։ Իսկ ավելի լավ չէր լինի ինքը այն, իդեպ երեք լրացավ կարծեմ 2 տարին այն օրվա, ինչ ինքը հրապարակեց Արարատ Միրզանի փաստաթուղթը, 2003 տարին, 2021 թվականի հունվարի 16-ին էր, որ ինքը այդ փաստաթուղթը հրապարակեց, բայց փաստաթուղթի հետ միասին իր կողքին դրված էր այդ թղթածրարը, հա, պապկան, որի մեջ այլ փաստաթղթեր եւս կային, ու ակնարկը դա էր վիզուալ, ու այդ փաստաթղթերը երբ են դրանից խոսելու, ինչու չեն խոսում իրենց մեղքերի մասին, այո, իսկ ինչու չեն խոսում այդ ծրարի մասին, որը Վանեցյանը փոխանցեց, չէ, Նիկոլից վերցրեց, ինչ որ թե Նիկոլին փոխանցեց Դուբայում, ինքը դրա մասին սկսեց պատմել ու չվերջացրեց, ինքը կարող է մեզ պատմի, եթե ուզենա, իր հանդիպումների մասին Նիկոլ Փաշինյանի հետ Ռոմում հունվարին 18 թվականի, հիշում եք, ռոմեական արկածները Նիկոլ Փաշինյանի, օրինակ ինձ շատ հետաքրքիր է, այնտեղ ինչու էր ինքը գնացել Ռոմ, Նիկոլ այն ժամանակ պատգամավոր էր ազգային ժողովի, գնացել է Նիկոլ Փաշինյանը այնտեղ, հանդիպել է Միքայել Մինասյանին, ես ոչ մի բան չեմ ակնարկում, չեմ ասում, որ կոնսպիրոլոգիայի ես հեռու մարդ եմ, բայց 4 ամիս հետո
3 ամիս հետո տեղի ունեցավ Թավշյա հեղափոխությունը Հայաստանում։ Չի ուզում մեզ դրա մասին պատմի, կամ ասենք պատմի մեզ 21 թվականի ընտրությունների մասին։ Եթե հիշում եք Վահան Խաչատուրյան, Նիկոլ Փաշինյանը երբ հրոմում էր, ինքը այնտեղից լուսանկար հրապարակեց, որտեղ իր սենյակ էին մտել ոստիկանական աշխատակիցներ, հայտարարել էր, որ Ինտերպոլով իրեն հետախուզում են, այնինչ Ինտերպոլով եթե հետախուզում լիներ, ինքը օթանավակայանից չէր կարող իջնել քաղաք, ակնհայտ է, որ դա սուտ է։ Դե եթե դա սուտ է, ուրեմն տարբեր վարկածներ կարող են լինել։ Հիմա վարկածներից ամենատարածվածը, որ ես վերջերս ընթերցել եմ ամենամեծ Telegram-յան ալիքներից մեկում, ըստ այդ վարկածի, դե մակրուհիները ամենառավոտյան գալիս եւ համարը մակրում են, հա։ Նիկոլ Փաշինյանի համարում մեծ քանակությամբ քյաշ գումար են տեսել, մի քանի միլիոն դոլարի մասին է խոսքը։ Եվ քանի որ Եվրոպայում այդ քյաշ գումարը, արձեր գումարը խնդիր է, այսինքն առնվազն դա հանցագործության մասին խոսակցություն է, այո։ Ըստ այդ հրապարակման մակրուին զանգել է ոստիկանություն, տեղեկացրել, որ այս համարում կա այսքան գումար։ Եվ ոստիկանություն դրա համար է եկել այդտեղ։ Բայց հետո ըստ այդ Telegram-յան ալիքի Նիկոլ Փաշինյանին այդ փորձանքից ազատել է Միքայել Մինասյանը։ Այո։ Հիմա եթե այդպես է, բա հետաքրիվա փողը որտեղից։ Ով էր փողը տալիս, եթե ինքը գնացել էր այնտեղ, հանդիպել էր Միքայել Մինասյանին, իրեն այդ փորձանքից այո ազատել էր Միքայել Մինասյանը։ Այդ հարցերը փողը ինչի համար է։ Այո, մեզ բոլորիս այդ հարցերն է հետա։ Ուկրաինան լավ հասկացանք ամեն ինչը, բայց դու ես պարոն Մինասյանին եմ դիմում։ Ձեզնից լավ էս ամեն ինչի մասին նույնիսկ Սերժ Սարգսյանը չգիտի։ Ամենա ինֆորմացված մարդը Հայաստանում դուք եք։ Մենք ձեզ ոչ մի բանում չենք մեղադրում։ Ընդ որ մարդարացի լինենք, շատ բաներ կան, որը արվել է Միքայել Մինասյանի կողմից, մեղադրում է Սերժ Սարգսյանը։ Այո, նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը։ Այո։ Մենք չենք ասում դուք մեղավոր եք, դուք միանշանակ պետքա գաք ձերփակալվեք, մենք գիտենք, որ Հայաստանում չի, բայց գոնե մի հատ եթե դուս եկեք, ասեք ժողովուրդ ջան, հրոնում սենց ա եղել, ես չգիտեմ ինչում սենց ա եղել, Դուբայում սենց։ Ես հիշում եմ ինչքան շատ մարդ էր իրեն լսում 18-ին, 19-ին, 20-ին, երբ որ այդ խողանոցային այդ ելույթները, ես օրինակ սպասում եմ ինչի համար։ Լինելով երկրորդ նախագահի աջակից, կողմնակից, գիտեք, ես գիտեի, որ ամենաինֆորմացված մարդը Հայաստանում Միքայել Մինասյանն է։ Իրանից լավ էս ամեն ինչը ոչ ոք չգիտի։ Նիկոլից էլ լավ գիտի ինքը էս ամեն ինչը։ Դե խոսեք, պատմեք, բացատրեք, որ մենք իմանանք, որ այս խոսակցությունները, որ պայմանավորվել են, իրանք են ամեն ինչը որոշել, այս կողմնորոշված էր, այս ամեն ինչը սենց էր, դրա համար ոչ մի դիմադրություն չկար, բան, որ սա հանվի, այնքան ժամանակ ինչ որ ինչքան դա չի արվում, այս խոսակցությունները կշարունակվեն։ Այն նույնիսկ այդ Ռոմի պատմությունը, ես հիշում եմ, Ինտերպոլը չէր կարա հետապնդել Նիկոլին, որտեվ ինքը ամնիստին բաներ չէ, համաներումով դուրս էր եկել, դա նշանակում է վերջ, բրցան։ Այդքան քեշ։ Մի կարևոր հանգամանք էլ կա։ Ինտերպոլը սովորաբար քաղաքական հետապնդվող մարդկանց չի, անկամ եթե Հայաստանը դիմեր, ինքը չէր էլ ընդունի այդ հետախուզումը։ Այո, դու ազգային ժողովի պատգամավոր ես, դու օլիգարխ չես, դու բիզնեսմեն չես, դու Սավել Ալեքսանյան չես, Խաչատուր Սուքյանսյան չես, Ծառուկյան, քեզ քեշ մի քանի միլիոն դոլար որտեղից, ապագա վարչապետ, դե չես պատմում, չես ասում, ուրեմն պետք է մտածեք, USAID-նա քեզ տվել, մի վեցնա քեզ դա տվել, Սորոսնա տվել, ու դրա մասին գիտի միայն Նիկոլ Փաշինյանը ու Միքայել Մինասյանը, բայց երկուսն էլ չեն խոսում, բայց ես իմիջիալոց YouTube-ում դա հանվել է, գիտեք, չէ, այդ դայնագրությունը, ես առաջ հիշում եմ, կար, երկար ժամանակ կար, բանը, տեսագրությունը էլի, իրա հռոմեական արկածների, հենց այդ համարում միջակ կտեղվել, հետո դա անհայտացավ։ Դե բնական է։ Տեսեք, մենք Նիկոլ Փաշինյանին անդադ կապում ենք արևմուտքի հետ, չգիտեմ, դուք էլ հնչեցրեցիք Սորոսի անունը, այդ նրանք իհարկե պատահական անուններ չեն, արևմուտքն էլ իհարկե իր փայաբաժին միջազգային մեջ, բայց ռուսական կողմի վարկագիծն էլ է տարօրինակ։ Ռուսակ ինձ համար անհասկանալի է։ Անդադ պրոռուսական գործիչներից Հայաստանում մենք լսում ենք, որ Նիկոլը հակառուս է, հակառուսական քայլեր է անում, սա նա։ Բայց մի հետաքրիր եւ փորձված գործիչ ինձ հուշեց այն կետերը, որ պետքա դիտարկվեն, եւ եթե այդտեղ փոփոխություն տեղի ունենա, ապա կարելի համարել, որ Ռուսաստանը Նիկոլ Փաշինյանն ընկալում է որպես հակառուս։ Խոսքը առաջինն է Լարսի անցակետի մասին է, որը եթե Նիկոլ իրականում լիներ հակառուս, ապա շատ խնդիրներ էին առաջանալու եւ իրականում Հայաստանի տնտեսությունը
ծնկեր գալու եւ երկրորդը տրանսֆերտները, որոնք գալիս են Ռուսաստանից Հայաստան, այսինքն բայց յունիստրի մանջատվել է, բացի վետերը։ Չէ, դրա մասին չի խոսքը։ Տեսեք, Ռուսաստանից գումարը գալիս է Հայաստան, արևմուտքից ապրանք է գալիս Հայաստան, ապրանքը գնում է Ռուսաստան, այսինքն Հայաստան մեծ եկամուտներ է ստանում դրանից, այսինքն Հայաստանի տնտեսական նախորդ տարվա տնտեսական աճը մեծապես կապված է Ռուսաստանից եկող այդ գումարների հետ։ Հիմա եթե այստեղ հակառուսական իշխանություններ լինեին, Ռուսաստանի իշխանությունները ձևերը գիտեն վստահաբար, ինչպես անել, որ իրենց փողը չգա իրենց թշնամական միջավայր։ Հիմա ոչ այդ ոչ Լարսում կա փոփոխություն, ոչ այդ փողերի մասով կա փոփոխություն, իշխանությունները ռուսական փողի վրա նստած տնտեսական աճ են ցույց տալիս։ Սա ի՞նչ նահանգում է։ Դրա հետ միասին Նիկոլը խուսափում է, գնա ասենք այդ նիստերի Մոսկվա, հա, այդ բանի Հապկի նիստերին խուսափում է հանդիպել մարդկանց հետ, որոնք գալիս են հատուկ ինչ որ այդ հենց այդ նիստերի հետ կապված, ոնց ցույց տալի, որ ինքը արդեն հակառուսական դիտ։ Բայց դա ավելի շատ ցուցադրական է գործողություն։ Այո, իմ մոտ, անձամբ իմ մոտ, այնպես տպավորությունն է, որ Մոսկվան, Կրեմլը դեմ չի, որ Նիկոլ Փաշինյանը շարունակի մնա վարչապետ։ Եթե դեմ լիներ, Նիկոլ Փաշինյանը դժվար վարչապետ։ Այո, ինքը ոնց որ դեմ չի։ Ինչու՞։ Հասկանալի է։ Ինչ որ տեղեր կա, երևի ինչ որ կետեր կա, ինչ որ հարցեր կա, քաղաքական, իհարկե, աշխարհակաղակական, որով Նիկոլ Փաշինյանը ձեռ է տալիս Կրեմլին ավելի շատ, քան ասենք Ռոբերտ Քոչարյանը կամ չգիտեմ ինչ որ մեկ կամ նույնիսկ Ռուբեն Վարդանյանը։ Բայց արդար է այս պարագայում հանրությանը մոլորեցնել, ասել, որ սրանք հակառուսական գործիչներ են։ Հակառուսականություն շատ կա։ Չէ, դա բնական է, որ կա։ Չէ, այն որ հակառուսականություն, դա չի երկվում։ Չեք կարող համեմատեք մեր գիծը, ասենք երկրորդ ու երրորդ նախագահի, նույնիսկ առաջին նախագահի օրոք, երբ որ կնքվեց այդ մեծ պայմանագիրը Ելցինի ու Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, բայց հիմա լրիվ ուրիշ վիճակ է, հիմա դժվար է պատկերացնել այդպիսի պայմանագրի ստորագրում, կամ ասենք ռուսական բազայի հետ կապված ինչ-որ փաստաթղթերի ստորագրում, կամ այդ պարտքի դիմաց, որ Քոչարյանի օրոք այդ ստորագրվեց, հիշում եք, գույք պարտքի դիմաց, այդ այդպես փաստաթղթեր հիմա միանշանակ չեն ստորագրվի, միանշանակ։ Բայց շատ լավ գործարք է տեղում տակից, և ռուսներն են գոյություն, և հայերը, Հայաստանի իշխանությունները։ Տեսեք, յունիստրիմը անջատված է, մենք ռուսական, մեր ռուսաստանի քաղաքացիները կարող են, հայերը ուղարկում են իրենց բարեկամներին գումարներ յունիստրիմով, միայն ՎՏԲ բանկն է դա ապահովում, մնացածը անջատել են։ Քանի դեռ ՎՏԲ բանկը Հայաստանում կա, դա քանի որ ռուսական բանկ է, բայց մենք վաղը կարող ենք մեր իշխանությունները ՎՏԲ-ն փակեն։ Ինչու՞, ախր հակառուսական չեն, ինչի՞ պիտի փակեն։ Այսինքն կրկնակի ինչ որ խաղ է գնում, մի կողմից ճիշտ ասեցիք, ոնց որ թե հակառուսական, մյուս կողմից ոնց որ ձեռ է տալիս, չէ՞, որ ասեցիք շահույթ ունի ռուսական փողի նստած մեր իշխանությունները թաշը։ Եվ մյուս կողմից ինձ մոտ տպավորությունն է, որ Կրեմլին ձեռք է տալիս, որ Նիկոլ Փաշինյանը մնա վարչապետ։ Տեսեք, այս պարագայում ինձ ավելի արժանահավատ է թվում Շանթ Հարությունյանի վերլուծություններից մեկը, ոչ բոլորը, հիմա ասեմ, որ վերլուծությունը, որտեղ պարոն Հարությունյանն ասում է, որ Նիկոլ Փաշինյանը իրականում սերտորեն կապված է ռուսների հետ, բայց քանի որ ինքը անում է քայլեր, որոնք պատմական հիշողության մեջ մնալու են, որոնք հակահայկական են, Արցախի հանձնումը, դե Հայաստանի այս վիճակը, բանակի կազմականդումը, ապա ռուսների համար ձեռնտու է, որ հանրությունը Փաշինյանին ընկալի հակառուս, որպեսզի այն քայլերը, որ ինքը արել է, և այն քայլերը, որոնք պատմական հիշողության մեջ մնալու են, որպես հակառուս ցեղասպանության տարիներին ովքեր են եղել, չէ՞, հայերից, որոնք հայերի դեմ են գործել, 100 տարի անցել է, նրանց չեն մոռացել, որպեսզի այս մարդուն պատմության մեջ հիշեն, այո, հակահայ, բայց նաև հակառուս, և ռուսները կապ չունեն այս ամենի հետ։ Ես Շանթ Հարությունյանին շատ զգուշ եմ վերաբերվում, ինքը իսկական հակառուսական գործիչ է, եթե նույնիսկ հիշենք այդ Գրիբոյեդովի արձանի կեղտոտում էր առաջ տղաներ անել, այո, դե հիմա, բայց այս դեպքում երևի ինքը ինչ որ ճիշտ բաներ էլի ասում է, որտեվ այո, համ հակառուս պատմության մեջ մնա որպես հակահայ եւ հակառուսական, այսինքն ուզում եք ինքը ուզում է ասի, որ կրկնակի էլի ինչ որ բաներ ա, չէ՞, ինքը ասում է, քանի որ ռուսները տեսնում են, նաեւ ինչ որ իմաստով թույլ են տալիս, որ ես պատմականորեն հակահայկական ծանր քայլերը իրականացվեն, իրենք չեն ուզում, որ այդ քայլերը իրենց հետ կապվեն, ասում են, դա Սորոսն է, չգիտեմ, Ամերիկան է։ 18 թվականի մեջ իմ կարծիքով Մոսկվան կապ չունի այդ, այո, բայց դեմ չի եղել, ասեմ,
Ես շատ լավ հիշում եմ, որ այս ամեն ինչը սկսվեց եւ Նիկոլ Փաշինյանը դեռ փողոցում էր։ Դեռ Սերժ Սարգսյանի ծխախոտը չէր հանգել Բագրամյան 26-ում։ Արդեն Կրեմլի որոշ գործիչներ ասում էին «Ռաբոտեմ Սպաշինյանը», ոնց որ շտապում էին Սերժ Սարգսյանից ազատվել, միանգամից սկսեց։ Իսկ ինչ էր արել Սերժ Սարգսյանը, որ ռուսները այդքան ընդ որում Սերժ Սարգսյանից ազատվելու կարծես կոնսենսուս կար, բոլորն էին օգնելի։ Ժողովուրդը 2008-ին դուրս, չգիտեմ, այո։ Նո, մենք բնականաբար չէ, որտեղ մենք հասկանում ենք Նիկոլով ով է, բայց այո, կոնսենսուսը կար։ Երևի իմ կարծիքով ես էլ էի կողմ, որ Սերժ Սարգսյանը հեռանա։ Ես կողմ չէի, որտեղ ոչ նա համար, որ ես Սերժ Սարգսյանը։ Հիմա կարող է գնալ Մելիք Ադամյան խնդրել, որ հետ գա։ Նիկոլ Փաշինյանին լավ ճանաչելով ու տեսնելով, հիշելով 2008 թվականը, ես միանշանակ ասում եմ, որ այս մարդու հետ ես ավելովա Սերժը մնա։ Բայց Սերժ Սարգսյանը երևի այդ կրկնակի խաղերով համ Եվրոմիության այդ ասոցացված համաձայնագիրը ստորագրի, չի ստորագրի, համ ռուսների հետ այդ ԵԱՏՄ-ի բաները, այդ ամեն ինչը երևի Կրեմլի դուրը չէր գալիս ու վերջացավ նրանով, որ կոնսենսուս եղավ։ Ես դենց եմ կարծում, այն ինչ որ չկար 2008 թվականին, 2008 թվականին բացի Ամերիկայի Միացյալ Նահանգներից ու կարծեմ Ֆրանսիայից, բոլորը չէին ուզենա, որ ասենք Երևանում իշխանապետություն լինի, Ռոբերտ Քոչարյանի աջակցում էին, ճիշտ է, զգուշացնում են, որ ուժ չկիրառվի եւ այլ, բայց այդ կոնսենսուս չկար, 18-ին կար, ինձ թվում է այդ կրկնակի խաղերը ադմինիստրա մեր ղեկավարության, համ Ռուսաստանի, համ Արևմուտքի։ Ահա Խաչատրյան, բայց այնուամենայնիվ եկեք ընդունենք, դուք էլ բազմամյա լրագրող եք, այսինքն այդ բոլոր խութերին Խաչաձանոթ եք, որ 2018-ին իրականում ժողովուրդը հոգնելու, զզվելու լիքը պատճառներ ուներ, եւ այդ դժգոհությունը օբյեկտիվ է ՀՀԿ-ի մոնոպոլիզացիան։ Իմ գնահատմամբ, եւ կարծում շատերը այստեղ համաձայն են, ժողովրդի այդ արդարացի դժգոհությունը եւս օգտագործեց, որովհետեւ եթե միջև ապրիլի 23-ը այդ փողոց դուրս եկած ժողովրդին հարցնեիք, ասեք, Նիկոլ Փաշինյանը վարչապետ, ուղղակի ծիծաղի հարցնողի վրա։ Բայց 2000-ից ապրիլի 23-ից հետո շատ բահասեցին, Նիկոլ Ճիշտեր, մենք սխալ գնացին այդ Մարիոթում հանդիպեցին, այսինքն կարգավիճակ տվեցին Նիկոլ Փաշինյանին։ Համաձայն չեք էստեղ։ Դա մանիպուլյացիա էր գնում, տեխնոլոգիաները աշխատում են եւ այսքան դժգոհությունը դարձրեցին այսքան համաձայն եք։ Կար դժգոհություն, միանշանակ այդ ՀՀԿ-ի մոնոպոլիզացիան ամեն ինչի կուսակցական այդ բաները, որ ինչքան տոկոս պետքա կխփենք, հիշում եք։ Բայց այն ինչ որ ասվում էր, այն ինչ որ արվում էր, դա հերո էր իրականությունից, չէ՞, որ այդ բիզնեսմեններին սպանում են, որ մի Սաշիկի 50-50 է եւ այլ, դա հիմարություն էր, չէ՞, Սերժ Սարգսյանի կազինոն եւ այլ, դա էր օգտագործվում, օգտվելով ժողովրդի, ճիշտ է, մեծ մասի դժգոհությունից, բայց ոչ մի 50-50 չկար, հետո իմացանք, որ բան չկա։ Ես մեղադրում եմ, ես Նիկոլ Փաշինյանը ինքն էլ ասաց, չէ՞, որ երբ որ եկավ վարչապետ, ասաց, որ ես նայում եմ Սաշիկի այդ ընտանիքի ամենաանմեղ տղան։ Բայց ով է մեղավոր ամեն ուժեղ։ Օգտագործվեց շատ, իհարկե, եւ ես մեղադրում եմ երրորդ նախագահի, ասենք, իշխանությունն, որ նա ահագին բան արվեց այդ ժամանակ, որ այդ դժգոհությունը լինի։ Տնտեսությունը ոնց որ կանգ էր առել արդեն, ասենք, հա, Արցախը ապահովել եւ այլն, բայց ներսում ամեն ինչը բան չէր, բայց այդ ժամանակ էս քաղ բանտարկյալ բան ոնց որ հիմա, մինչև հիմա օրինակ Արմեն Աշոտյանը ինչի է նստած, ես չեմ հասկանում։ Ինչի է այդ մարդը նստած բանտում, մեկը կարենց բացատրի, ինչի գնաց Արմեն Գրիգորյանը, այսպես բաներ չկար, ինչի նստեց 4 ամիս Գառնիկ Իսագուլյանը կամ մի քանի ամիս Նարեկ Մանթաշյանը, մենք տենց էլ չհասկացանք, չէ՞։ Սենց բաներ այդ ժամանակ չկար, հակառակը համաներումներ անընդհատ, ինչ որ դե ոնց չկար, Շանթ Հարությունյանը երկու խլապուշկայի համար վեց տարի նստեց։ Հարությունյանի գործը մի քիչ, հա, հիշում եմ, դե ինքը յուրահատուկ մարդ է, էլի իր նույնիսկ Սասնա ծռերը, ահա, բեկես չճանաչվեց, Ապոլինի զենք զինամթերք, դա էր մեղադրանքը, ինչու՞։ Ախաջադրյան, բայց տեսեք, մենք խոսում ենք, ասում ենք, դուք էլ ձեր խոսքում ասացիք, Արցախը ապահով է, չգիտեմ, այս, չգիտեմ, այն, ինստիտուտներ կային, պետություն կար, հա, բայց ինձ միշտ այս հարցն է հետաքրքրել, անկեղծորեն, սա վերաբերում է եւ երկրորդ նախագահային, եւ երրորդ նախագահային, եթե ամեն ինչ այդքան լավ էր, ապա ինչու ամեն ինչ այսքան վատ։ Այսքան ասեմ հարցի ենթատեքստը։ Տեսեք, բանակը աղետալի վիճակում է եւ դա մեծ մասամբ նաեւ
generalneri pacharove, idens angorțuțean, idens patascanatuțun șcarelu, pacharove, ce? Et bolor generalneri, barsascean, cocium de renstațel, barsar cocium de renstațel, e crot, e vierot, nahaganeri oroc. E în neranțit, voreve mecă. Haideți să încuiem ceva. Văd ce răsnelu Nicol Pașiniani. Aia. Menin, patmaca noi n-a câte liz gîte înce. Sâncața spartuți unice to. Et bana ki pata sfana tu nelin. Înta spane nege. Sorat Gusenov. Aia. Așa că martic ce? Dimâncel. Iden zairen iki spartuți ala. Carmil de Rusa. Iden seramana taruți am ta gordoș zinvor neri et masă acan. Zovelu înce. Iev anarțiung zovelu. Cam ha hegașurjum anare. Cam înta spane. Aia. Et drama le basu. Cam că răsnei Pașiniani vorpes. Pogimna can xantir, et partuțion, cam ireng, iete Pașiniana cel bacar, ireng vorbesc despre zingora can arjana patuțion, barcel, arjana patuțion, căroh, inctaspan că linie. Yes, ima lave vor inctaspan ce negel, marca intesan, cu vas petuțion de san, cu nis harțe arăcion. Vait, e crot, e rot, naha ganere. Et umei in tarel barcel cu ociun. Nu, yes, că tarpele ia, sunt Vitali Balasanin, se seria na Ohanianin, este uriș general. Ne ridic. Ei, dacă poate razmi, poate scana tunere ce in. Ai rog, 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 ai Eto sunt în zonă, voroși, martic, chilianți, zdara, nazgai, joovi, pat, gama, vor, nu se era nohania neval. Baiți, în zonă, sunt hamachet veț, oameni și hart veț. Baiți, merg pat mulțumit, iroc, și șumec, rusa asta nu mă sunt carnilă, pinacetă, chili, un gusei, nevă, nu nisca de pe geanum. Vrea asta nu-mi ce, e pur cam sa hurzea în hanum, în herat, nu meni și hanum sunit. Hence, zin vor acam nerne, ce? Am venit și pana în ochnele, ra, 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 ra. Meng partveleng, meng. Zel pacearov în parvel, meng des heras meng. Nu nici că te-ai cuazat tasne veți să asna țărere. Să înțelegem, sunt droșca. Ce vor? Cior sarura, hincarura, hectare, tavelec, de ima et tavec. Meng pai care va. Cica e ta meni. În țara pe cica e steh e zelet ca manzainem. Tișta, Robert Cocharian, Nertalisit Cociumnele, Barcelona, Astrarea, Ser Sarxane, Șarna Cumer, Idep Ser Sarxane, Jamanac, Aveli Șater. Ce? Aveli Șater. Martic general Darel. Ercu Hatuneink, dar în cior se tot Nicol Pașiniani hing. General Gândapet. Robert Cocharian Ioroc, e cu hater. Ser Sarxian Ioroc, dar avcior, sima hinga veți, așa mi-a zis și Martin. Ce vezi, mi-a general Gândapet, nu-i masin, ce fost, că generala ca în caz mi-a masin. Vorom, oinac, hama că e crut, n-a că e Ioroc Gândapet, e negel, e vient adervele, vor lângă pet, că general Darnan, Ser Sarxian Ioroc, general Nenicoș, inci vor aghi masa ereli. La general Nenic, micom, de nec, e că aradanac petacan institut Nenic. În vechiul petacan institutul meu, la care nișcămți să ne recăduți nerei. Iar 2018, călcaor data xazer, hai că i-am tras călcaor data xazer. Tu dați cel micșe, poate las micșe tot micșe. Iar 2018, tu văd că. Anglis te tot atunci scrie. Aici n-a stercabar, zaraimer, ești nișcămți să nu vor corța numele iar kire. Vide pe sus. Vom stați fete. Iar cu tei iar ectari na, Georgi Cutoiani, înțeles. Aia. Mijelul te tînc naspanoțion nerei, an hașca mai limenați. Ce iria u at vani, la aici posti canapeti. Haik Harutyunyani. Համաձայնեմ ձեր հետ. Հեսա շատ հետաքրքիր, շատ տարօրինակ հարց է, անհասկանալի է. Հետո այդ սահմանը անցնել է սեպտեմբերին անցած տարվա, ինչու ասենք Սամվել Բաբայանն ու Վիտալի Բալասանյանը հանգիստ եկան Հայաստան, իսկ այդ Լևոն Մնացականյանը, ի՞նչ չեմ ասում, նախագաները Արցախի Դավիթ Մանուկյանը ձեր։ Այո, ձեր պակարուեց։ Շատ լավ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, հարցերը դեռևս իրենց պատասխանել պետք է ստանան, քանի կարևոր հարցեր են։ Միքայել, սպասում ենք այդ ամեն ինչը։ Ուկրաինան հասկացանք, մի հատ աչքը թեփի դեպի։ Այո, կարող եք Facebook-ում գրել իրեն, հարցում պատասխան։ Այո, միջերից ինքը կարծեմ իմ ընկերների մեջ կա, հա։ Շատ լավ։ Վատ շրջապատ եք ընդ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Ես շեշտեմ զրուցում եի գրող, լրագրող, հրապարակախոս Գևորգ Խաչատրյանից, տեսություն կհանդիպենք։